լավ աշխատում են, շատ լավ է, բայց մի հարց, որը այսօր շատ են տալիս, այսօր նույնիսկ աշխատանքի գալուց տվեցին, այդ Բագրատաշենում մեր վարորդների բողոքի հետ կապված ինչ լուծում եք տեսնում, ինչպես եք տեսնում այդ խնդրի կարգավորումը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Պարոն Նազարյան, Հայաստանի Հանրապետության կառավարությունը պաշտոնապես դիմել է Ռուսաստանի Դաշնության կառավարությանը, որպեսզի եւ առաջարկել է, որպեսզի 90 օրը իրենց ներքին օրենսդրությամբ սահմանված փոխարինվի 180 օրով։ Նախնական պետք է ասեմ, որ մենք ունենք դրական արձագանք, Ռուսաստանի Դաշնության գործընկերները համաձայնել են մեր մտահոգությունների հետ եւ իմ տեղեկություններով արդեն իսկ ներքին շրջանառության փուլում է Ռուսաստանի Դաշնությունում օրենսդրական նախաձեռնություն, որը հենց այդ խնդրի լուծմանն է միտված։